մենք գործ ունենք անելու։ Հայաստանը ընդհանրապես եւ հայ ժողովուրդը շատ մեծ առաքելություն ունեն, որ պետք է անեն։ Շատ կարևոր առաքելություն, դա դրված է մեր վրա։ Ի վերուստ դրված է մեր վրա։ Հայաստանը պիտի դառնա աշխարհի դրական բևեռը։ Դրա համար աշխարհի բացասական բոլոր ուժերը եւ իրանց բացասական բևեռը հիմա փորձում է այդ դրական բևեռ դառնալը տեղում բնորանում խեղդել, որ չտարածվի, բայց չի հաջողվելու իրան։ Դրական բևեռը հաղթելու է։ Ինչի եմ այդպես ասում, որովհետև աշխարհում ցանկացած բան ունի երկու բևեռ՝ դրական եւ բացասական, եւ այդ դրական եւ բացասական բևեռների առկայության դեպքում է լարվածություն առաջանում եւ էներգիա է առաջանում։ Հիմա, այո, խոսքը նրա մասին է, որ Հայաստանը հենց այդ բևեռն է, որը պետք է, չկա այլ երկիր, որը կարա դառնա դրական բևեռը։ Դա ի վերուստ տրված է մեզ։ Մենք դրան պիտի արժանի լինենք։ Այս վիճակով, այս ղեկավարությամբ դա անհնար է անել, որովհետև այս մարդիկ ամենամեծ խանգարողներն են այդ դրական բևեռ դառնալու։